Սնաւորում ենք Շուշանի եւ բեմ հրավիրում Սուրեն Սարգսյանին։ Ինչ ես կատարելու այս անգամ։ Կկատարեմ Լուսնյա գիշեր։ Ընդրեմ։ Լուսնյա գիշեր, զով գիշեր, ձեր դռնովն եմ անցկենում, ու իմ թաղցոտ աչքերով պատուհանիդ եմ նայում։ Լուսնյա գիշեր, զով գիշեր, ձեր դռնովն եմ անցկենում, ու իմ թաղցոտ աչքերով պատուհանիդ եմ նայում։ Պատուհանդ բացարա, մար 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 մինը տեսնեմ, արցունքներով լի լցված սև սևաչերիդ մերնե։ Պատուհանդ բացարա, մար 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 մինը տեսնեմ, արցունքներով լի լցված սև սևաչերիդ մերնե։ Այն ինչ մայրեք ես բերել, օրորոցում փայփայ են, Հայաստանի բուրմունքով վարդի նման գուրգուր է։ Այն ինչ մայրեք ես բերել, օրորոցում փայփայ են, Հայաստանի բուրմունքով վարդի նման գուրգուր է։ Պատուհանդ բացարա, մար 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 մինը տեսնեմ, արցունքներով լի լցված սև սևաչերիդ մերնե։ Պատուհանդ բացարա, մար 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 մինը տեսնեմ, արցունքներով լի լցված սև սևաչերիդ մերնե։